Kristallayn, Համովջուր, Պատմական աղբյուրից։ Սուքիասյանը հայտարարություն արեց նշան ուշագրավ։ Խաչատուր Սուքիասյանը երկու ուշագրավ հայտարարություն արել, մեկով ասում է, ուրեմն դե ինչ ասեմ, էլի մեր դժբախտությունն է, որ այդ մարդիկ, այ եթե երկիրը իրավական երկիր լինի, հիմա Խաչատուր Սուքիասյանը պիտի բանտում լներ, չէ՞։ Հերիքի սա ազատության մեջ հիմա բան է, պատգամավորը։ Հետո սրա դատողություն էր, այսինքն մեր ժամանակների խոշոր մտածողը դատողություններ ունի սահմանադրության մասին եւ համեմատությունը iPhone։ Քանի որ ասում է iPhone-ը փոխվելուց մարդկանց մոտ գրավչություն առաջանում, գնան առնեն նոր iPhone։ Կյանքը փոխվելա, չէ՞, մենք պիտի բոլորս ունենանք նոր iPhone։ Բայց սահմանադրությունը չի մնացել։ Ուրեմն սահմանադրությունը պիտի, սրան մտածողության աստիճանը, որ եթե iPhone-ը փոխվելա, 15-րդն արդեն, իսկ մենք հլը այն iPhone 3-ի ժամանակվա սահմանադրությունով ենք, iPhone 9-ի։ Պիտի փոխենք մեր սահմանադրությունը, որովհետև iPhone-ը արդեն 15-րդ։ Փոխքից ասի, եթե խելքը չի հասնում, գոնե սուս մնա։ Հա մտայլ ով է քեզ բանում։ Գրակո բիզնեսով զբաղ։ Հիմա ուզում եմ իմանալ, ամեն iPhone փոխվելուց ինչի ինքը չի փոխում Հայկոնում բանկի կանոնադրությունը։ Իրաքինը հանդիսանում է Գրզո Պլազա ՍՊ-ի 25% սեփականատերը։ Այդ այո, հայտարարել են։ Ընկերությունը կոչվում է Գրզո Պլազա։ Այդ ընկերությունը այն տարածքն է, որը ընդամենը $5,600 առել են Վահագն Խաչատուրյանից եւ որն աղել է Երևանի քաղաքսովետի գործկոմի նախագահ։ Հիմա այդ շենքում այն խոսք Արամի 3 հասեում գտնվող Adidas խանութը բանը որ կա այդ շենքի մասին է։ Առել է Աստիկ 1 կոոպերատիվը, որ իրանց ընտանիքին է պատկանել, որպիսի սարքեն պատկերասրահ ժամանակակից հայ նկարիչների ստեղծագործություններ ցուցադրելու համար։ Հիմա Adidas-ի հագուստը, 1 Trek-ի հեծանիվները ժամանակակից հայ նկարիչների ստեղծագործություններ են, էլի փաստորեն էտա ցուցադրվում էտա։ Հիմա ընդ մի քառակուսի մետրը $5,000-ից թանկ է, իրանք ամբողջ շենքը առել են $5,600-ով։ Հիմա դրա բաժնետոյի 25% դեպի մնացածն էլ է դե բնականաբար ոնց ուրիշների անուններով։ Հիմա ես ասում եմ, գնա այդ կանոնադրությունը փոխ, iPhone-ա դուրս եկե։ Գնա Գրզո Պլազա ՍՊ-ի կանոնադրությունը փոխի եւ այդ բաժնետոմսերը նվիրի զոմբի հասարակությանը։ Սպասում են այդ մարդիկ, արա բայ այդ մարդիկ ասում են, հեսա պիտի գա, հարստությունը թալանածը բաժանեք ժողովրդին։ iPhone-ը դուրս եկե, պարոն Խաչատուր Սուրքիասյան, Հայկոնոմ բանկի կանոնադրությունը փոխեք։ Ինչքան բաժն եմ ասում ունենք ձեր ընտանիքը, դու անձամ եւ ձեր ընտանիքը Հայկոնոմ բանկում։ Այն նույն Հայկոնոմ բանկում, որտեղ նույն Վահագն Խաչատուրյանով, որ իրանց տվել է այդ շենքը $5,600-ով, եղել է վարչության անդամ, տարիներ շարունակ այնքան աշխատավարձ է ստացել, որ Երևանում կենտրոնում տուն առ է, Երևանի մերձակայքում էլ ամառանոց։ Նույն հիմա էլ իրանց կողմից ընտրվել է հանրապետության նախագահ։ Գնացեք այդ ձեր Հայկոնոմ բանկի կանոնադրությունը փոխեք, մեր երկրի սահմանադրությանը դուք ի՞նչ կապ ունեք։ Մենք ես ուզում եմ իմանամ, էլի ամենայն անկեղծությամբ, թող մի օր եթե Ճեպազորից կլինի, թող մեր լրագրող իրան հարցնի։ Խաչատուր Սուքիասյանը Հայաստանի սահմանադրությունը կարդացել է թե չէ։ Դե պարզա չէ՞, որ չի կարա կարդա, հենց շատ բարձ պատճառներով էլի, ես հել չեմ ասում կարդալուց հետո ինչը հասկացած կլինի։ Իսկ մի անգամ ինքը Հայաստանի սահմանադրությունը սկզբից մինչև վերջ կարդացել է, թե չի կարդացել։ Բայց եթե դու դա ամենայն հավանականությամբ չես կարդացել, ասենք բոլոր բրիտանացի գիտնականները բարձ ուսումնասիրություններից կգան են տեսական եզրակը, որ գործնականում հնարավոր չի, որ ինքը դա կարդացած լինի։ Բայց որ չես կարդացել, դրա մասին քո կարծիք արտահայտել ինչին ա վերաբերում։ Կամ ասում ա ես դեմ եմ, որ ցեղասպանությունը ճանաչվի։ Ես ցեղասպանության ճանաչմանը դեմ եմ։ Բայց ցեղասպանության ճանաչել նաև նշանակում է կանխարգելել, որ ցեղասպանությունը կրկնվի։ Այսինքն ինքը կողմա, որ ցեղասպանությունը շարունակվի, հիմա հարց պարոն Սուքիասյան, դու կողմ ես, որ Արցախում ցեղասպանություն տեղի ունեցավ։ Հետևաբար դա նշանակում է, որ կողմ է, եթե ես բոմժն եմ մնում, ձեր նման այդ եսի ինչի ծնունդների հետ իշխանության ես բոմժը մնում, այդ ցեղասպանությունը գալիս է Հայաստան։ Այս գաղափարը պարոն Ղազարյանն է ճիշտ ասում, դու կողմ ես, որ ձեր ընտանիքը ցեղասպանվի։ Մենք էլ են, չէ՞, ցեղ։ Ամենքս մի, օրինակ մենք Ղազարյանների Գերդաստանն ենք, իրանք Սուքիասյանների Գերդաստանն են։ Մյուսները թոմը հիմա կլնի թուրքերը ցեղասպանեն, մենակ Սուքիասյանների Գերդա, իրանք ցեղասպանեն։ Դե եթե ինքը դեմ չի, դու պատենս ես ասում։ Այսինքն դու կողմ ես, որ ուրիշ հայ ընտանիքների ցեղասպանեն, բայց քեզ ճանանգը ստացնեմ, որովհետև դու
Հիմա փող ես աշխատում այդ արյան վրա։ Այն գեր։ Լավ, համանդրությունը շատ է, բանը իր համար շատ է, 220 հոդվածնա չի կարա կարդա։ Բայց անկախության հռչակագիրը ընդամենը 12 կետ է։ Այդ բոլորը պետք չի կարդալ, ես գիտեմ, այդ պրոբլեմա դժվար է, շատ։ 11-րդ կետը մենակ, եղավ, պարոն Սուրքեսյան, 11-րդ կետը, մի երկու տող ընդամենը, մենակ էդի կարդա երիքա, ընդե գրած է, Հայաստանի Հանրապետությունը հետևողական ջանքեր է գործադրում Օսմանյան Թուրքիայում եւ Արևմտյան Հայաստանում հայոց ցեղասպանության միջազգային ճանաչում։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունում ցանկացած պաշտոնյա, ով որ մեր երկրում որևէ պաշտոնա զբաղեցնում, լինի դա ազգային ժողովի պատգամավոր, նախագահ, նախարար, վարչապետ եւ այլն, պարտավոր է դա անի, որովհետեւ մեր պետությունը տենց է ստեղծվել։ Եթե դու չես ուզում դա ճանաչես, ով ասում որ դու պիտի լես, դու իրավունք չունես լինես մեր երկրի ազգային ժողովի պատգամ, դու կարաս գնաս լինես ենթադրենք Թուրքիայի մեծ ժողովի պատգամ, եթե կընտրեն, չեն ընտրի իհարկե, ասենք Թուրքիան դրան չի պիտի ընտրեն, կարաս գնաս ասենք ընտրվես Ադրբեջանի Միլի Մեջլիսի պատգամավոր, եթե ընտրեն Ադրբեջանը կարող ընտրեն, ընդդեմ աղքատ ռեգիոններ կան են, ես հատուկ ձեզ բաներ, ընդ փող բաժանը կընտրվի անկանոնական առումով, ինքը քանի որ իմ երկար տարիների բարեկամն եղել, ես գիտեմ որ ընկալունակա, ուղղակի էստեղ հարց այնա, թե իր այս ամեն ինչը կլանելու, վերցնելու, ունենալու, Գագիկ Ծառուկյանից շատ ավելալիցը, բոլորից այդ ախորժակը, եթե ամեն կերել է իրան ընդհանրապես, ինքը այս ամեն ինչը չի ընկալի, բայց ես հույս ունեմ, որ ողջամտությանը ուղեղում յատիճոր տեղ կա, որ ի վերջո Խաչատուրսիկյանը կընկալի, որտեղ ինչ-որ մի բանով տարբերվում է, էլի սրանց ընկալունակությունը տարբեր ժամանակաշրջանը փոխում է, դու կարող ես լավ Կենսաբան օրինակ է փոխում մարդը։ Դա եկել է, ավելի չի փոխել, բան չի ասացել։